Բայց կապավոնի բնակիչները երբ լսեցին ինչ որ Հեսու Երիքովի ու Գայիին ըրեր էր վարբեդություն մապանեցուցին Կացին բաշարներ պատրաստեցին ու իրենց էշերուն վրա հին քուրցեր ու հին բադրդած ու գարգտնած քինի դիգեր թրին եւ իրենց ոտկերուն գոշիկները հինցած ու գարգտնված էին ու վրանինալ հին լաթեր արին եւ բոլոր իրենց բաշար արած հացը չորցած ու մկլոդած էր Եվ Հեսուին մոտեցան։ Եվ ասին. Այն օրը, երբ մենք ելանք, այս բաշարի հացերնից մեր դուներեն դակ-դակ արինք, եւ ահա հիմա չորցած ու մխլոդած է։ Այս քինի դիգերը նոր էին, երբ լեցուցինք, բայց ահա բադրված են, ու այս մեր հանդերձները եւ գոշիկները ճամփուն խիստ երգայնության համար հինցան Հեսու եւ իսրայելի իշխանները անոնց բաշարին նայելով այն մարդիկը ընդունեցին առանց դերո չհարցնելու Հեսու անոնց հետ խաղաղություն արավ Եվ ուխտեց, որ զանոնք ապրեցնե, եւ ժողովրդի իշխաններն ալ անոնց երթումրին։ Եվ անոնց հետ թաշին կնկել էին 3 օր հետո լսեցին, թե անոնք իրենց թրացիներն են ու իրենց մեջ կփնագին թշնամիներն էին, այսինքն։ Կապավոնացիները իսրայելի թշնամիներն էին։ Պատմությունը Հեսվա գրքի 9-րդ գլխից գարտացի Աստված Հեսուին օրդնեց Այնպիսի օրդնությամբ որ որտեղ որ իր ոտքը դնում էր այդ երկիրը գրավում էր Հարևան պետությունները լսեցին Իսրայելի Աստուին գադարած զորությունները եւ վախեցան Եվ թաշնագից պետություն մգազմեցին Իսրայելի թեմ պատրաստելու համար։ Այս հարևան թշնամիներից գար ասկմը, սերունդը, որոնք կոչվում են կապավոնացիներ, որոնք Իսրայելի թշնամիներն էին։ Եվ երբ տեսան, որ Աստված Հեսուի միջոցով Երիքովի բարիսները փլատակեց, պատմությունը գիտենք, Գային գրավեց, ոչ մեր գային, Իրանի գրավեր, բայց ուրիշ գայի մասին է։ Գրավեց եւ կապավոնացիները վախցան եւ ինչ էին։ Պետք է սովորենք դուրս չելնել։ Եվ ինչ էին։ Վարբեդություն մփանեցուցին։ Զուգակ մլարել ուզեցին եւ ինչ որ գարտացինք Աստվածաշնչյան պատմությունում քրիստոնեական փորձառությունում բազում հավատքի հերոսների կանտիբինք որոնք թեև Աստուծո փարած ցերքերում եւ նպատակներում ընդիր անոթներ էին բայց իրենց կյանքի փորձառությունում մի դեղ հասան երբ փոխանակ Աստուծո խոսքին եւ անոր իմաստությանը ապավին էին ապավինած մնային սկսեցին իրենց անցի անհադական իմաստությանը վստահել եւ որպես արդյունք խապվեցին
որոշակի անգում ապրեցին, իրենց գյանքերում դրտմություն և ծախողություն պերեցին։ Հեսու և Իսրայելի իշխանները և իրենց այս ունեցած փորձառությունը վար օրինակ մնե այս վիճակին։ Առաջին Կորինթացի 10:11-12 մեջ ինչ կսե, բայց այս բոլոր բաները իբրև օրինակ կպատային անոնց, իսկ մեզի, քանի որ թարերուն վերջը հասավ, մեզի խրատ ըլլալու համար քրվեցան։ Ուստի, ան որ գսեբետ է հաստատուն գեցած է, թող զգուշանա, որ չլատ է ինա, ինչպես Հեսուն ինգավ այս բարակայում, Իսրայելի իշխանները ինգան այս բարակայում, և մեզանից շատերս ենք ընգնում մեր բարականերում։ Թե և կապավոնացիների այս վիճակը, այս որ խապեցին, այս սուղակը լարել ուզեցին, այս իրենց վիճակը, այս վարդաբեդությունը, այս վարբեդությունը, այս թերասանությունը, այս գեղձավորությունը, աստուծո ժողովուրդը խապելու համար ձուղակ լարել էր, բայց նրանց այս վիճակում, այս մոդեցման, այս իրականության մեջ խորունկ ճշմարտություն և գենսական իրականություն է բացահայտվում մեր առաջ։ Բազմաթիվ են այն քրիստոնյա կամ հավատացյալ անունը գրողներու թիվը, որոնք այն օրը, երբ աստուծո դունը հաջախելով գենած հացը դակ-դակ ստացան, և որպես արդյունք իրենց դնից, ինչպես կապավոնիցները իրենց դնից, և շատեր իրենց դնից, այսինքն աշխարից, մեղսալից, գյանքից, մեղսալից, վիճակից դուրս եկան, երբ աշխարից դուրս ելան, իրենց փրկության մանանան հացը Հիսուսը դակ-դակ արել էին։ Դակ էր, թարմ էր, համով էր, վկայությունին դակ էր, հոգևոր ապրելակերպնին երանդուն, գայդար, համարձակ, համով, հոդով և սպրուն էր, բայց կիչ անց գյանքերնին չորացավ և մկլոդեց։ Բայց որոշ ժամանականց այդ դակ-դակ հացնու նոր գինին չորացավ և մկլոդեց, դիգերը բադրվեցին։ Այսինքն դեր Հիսուս Քրիստոսի մարմնացումով գադարված պրգության խորհուրդն ու վարդապետությունը իրենց կյանքում չորացավ, մկլոդեց։ Հավատքնին, որ դակ-դակ էր, չորացավ, մկլոդեց։ Վկայությունին քրիստոնեական, չորացավ և մկլոդեց։ Մի խոսքով դեր Հիսուսի հաղորդության սեղանից, դակ հացից, թարմ հացից ինգզինքնին զրգելով խապված, չորցած և մկլոդած գյանքերի վերածվեց ինանց գյանքերը։ Թշնամին, ինչպես կապավոնացիները, Իսրայել ժողովրդի թշնամին, Աստծո ժողովրդի թշնամին, մենք էլ թշնամի ունենք, ի ցավոք սրդի։ Թշնամին
ամենայն խորամանկությամբ քեզ է մոտենալու և ինձ։ Որբեսի, նայեցեք, որբեսի մեզ հետ հաշնագից լինի։ Բայց տշնամին է։ Առաջին Պետրոս 5:8-9 արթունգեցեք, հսկեցեք վասնզի ձեր հակառակորդը կապավոնացին, սատանան մրնչող արյուծի պես կպտտի ու կպնդրեթե ով գլե։ Անորդ եմ գեցեք հավատքով հաստատված, գիտնալով, որ ձեր եղբայրներն առասին Հեսուն, մեր եղբայրն է Հեսուն, Իսրայելի իշխանները, որ մեր եղբայրներն էին, ձեր եղբայրներն աշխարհի մեջ նույն չարչարանքները կգրեն։ Տշնամին սիրելի ամենայն խորամանկությամբ պիտի մոտենա քեզ, ինձ, մեզի, որպեսզի թաշինք կնքե։ Եվ ամենացավալի ողբերգությունը նրանում է գայանում, որ շատեր Հեսուի և Իսրայելի իշխանների նման թշնամու ձուղակներում են բռնվում։ Հարց, ինչպես կարող է քրիստոնյան Հեսուն, Իսրայելի իշխանները, քրիստոնյան դուն կամ ես, եթե այդ բարակաում ենք, ինչպես կարող է քրիստոնյան թշնամու զորքի հետ համաձայնության թաշին կնքել։ Ինչպես կարող ես թշնամու զորքու հետ խաղաղության թաշին կնքել առանց նրանց հացին ու գինու համարնելը։ Ինչպես կարող ես թշնամու հետ հաղորդակցվելու թաշին կնքել, երբ գիտակցաբար իմանում ես, որ նրանց հացի բաշարը չորցած և մկլոդած է, և գինու դիգերը բադրված են։ Ինչպես կարող ես թշնամու հետ հաշտության թաշին կնքել առանց դիրոջը հարցնելու։ Այսինքն ինչ աստիճանի հոգևոր գուրության մատնված պետք է լամեգը, որ այս քայլին թիմ է։ Այո, հոգևոր գուրության, հետևեք, հոսքին հետևեցեք, նայեցեք ուր են գնում։ Ճիշտ այս էր այն սխալը, որը Հեսուն և Իսրայելի իշխանները թշնամու հետ կատարեցին։ Նայեցեք ուր էր սխալը, հիմա բանալին պիտի գտնենք, թե ինչպես կարողացան այդ թաշինքը կնքել։ Գիտեք ինչուրին, հացերնին նայեցան և գինու դիգերին նայեցան, հացին և գինին նայեցան, իրենց վկայության մասին չհարցուցին, ոչ մի բան չէ, հացին և գինին նայեցան, ասին այ մարդ լավ, մամա կլոդած չորցած հաց է, դիգերը բադրված են, լավ եկեք, ոչինչ, կարևոր չէ այդ հացի և գինին, եկեք խաղաղության թաշին կնենք։ Մկլոդած հաց, չորցած հաց, բադրված գինու դիգեր, ոչինչ, լավ, կարևոր չեն, եկեք խաղաղության թաշին կնքենք, նրանք երկրորդական են, մեզ մեջ չին դրանք։ Այստեղ սիրենը չափազանց կարևոր ճշմարտություն կա, որի վրա բարդինք մեր ողջ ուշադրությունը սևերել մի քանի րոպե։ Նայեցեք, չափազանց զգուշ լինենք, չափազանց զգուշ լինենք այն մարդկանցից, որոնց մոտ հացը չորացած ու գինու դիգերը հին
բադրդած և գարգտնած է։ Հին բադրդած և գարգտնած են։ Զգուշ լինենք այն մարդկանցից, այսինքն այն քրիստոնյաներից չագերդյալ, այն աստված բաշտության գերբարանքը գրողներից, որոնց գյանքում հին բադրդած և գարգտնած վիճակներ կան, այսինքն որոնց հոգևորությունը հին հայրերի ավանդության վրա է գարուցված, այսինքն բադրդած անվանի քրիստոնեություն ունին, այսինքն գարգտնած գրոնամոլության երևույթը կգրեն, ամեն դեղից գդորմը, այս գրոնքից, մույս գրոնքից, այս գրոնքից, մույս գրոնքից լաթերով գարգտնած ամեն դեղից յամալախ, հին բադրված և գարգտնած քրիստոնեությունից զգուշանանք, սիրելիներ, որոնք աստված բաշտության գերբարանք ունին, բայց անոր զորությունը ուրացած են և թուն, և թուն, և թուն, անոնց մե մեկնի գեցիր, գսի Աստծո խոսքը։ Մենք պետք է զգուշ լինենք չհամակործակցել այն մարդկանց հետ, որոնց մոտ հացը, հացի խորուրդը, Քրիստոսի մարմնացման վարդապետությունը և այլն չորցած և մկլոդած է, նեխած վարդապետություն ունեն, Քրիստոսի արյան փրկությունը բադրված է այդ վարդապետությունը իրենց մոտ։ Զգուշ, շատ հաջող թշնամին, այսինքն թժողքի թեսպանները, մեղավոր մարդիկ, մեղքը սիրող մեր ընկերներ, հարևաններ, մեր գործընկերներ, մեր դասընկերները, որոնք մեղքը կսիրեն, Աստուծո թշնամին են էության մեջ, մեղսալից բարականեր և վիճակներ, բիղծ փորձություններ, մեզի մոդենալով, քեզի մոդենալով, խաղաղության թաշինք բիդիչանան հաստադել գնքել, ասելով որ, մենք, ինչպես որ ասոնգը սեին, նույն պարերը բիտ օգտակործեմ, ասելով որ մենք ձեզանից հերու ենք, այսինքն մենք ձեր վրա ահ, սարսապ և վախ չենք սպարնում, մտահոգվելու և մտավախնալու գարիքը չկա, մենք ուզում ենք ձեզ հետ բարեկամ լինել, երեք շատ երկեցի ցայնս քաշվել է, ուզում ենք ձեզ հետ բարեկամ լինել, գարիկը չկա մոլերանտ հավատացյալ լինելու, ոչինչ, մի կոմտիր այդ հացը մկլոդած, այդ չորցած, մի կոմտիր այս սեղանը, մի կոմտիր, արի բարեկամություն ունենք, ինչ եք է սեղանին նայում, կարևոր չէ սեղա, կոմ դրեք ասիկա, բարեկամություն մշակենք, ընդունեք մեզ, համակործակցեք մեզ հետ, հաղորդություն մշակեք մեզ հետ, ձեր ձերքի դանք, միասին կալենք, հիմնակարը հացը և քինին է, երբ հացն ու քինին մեջտեղից վերացնում ես, երբ Քրիստոսի
մարմնացումով մեզի հասած արյամբ փրկությունը եւ այս վարդապետությունը գահանես մեջտեղեն բոլորը քեզ հետ բարեկամ կլինեն բոլոր գրոնքները բոլոր մարդիկ ինչ է Հիսուսի յետևից ընկել ով է Հիսուս Հիսուսը հիմնակարն է սիրելներ Քրիստոսի մարմինը արյունը աշխարհի մեր երկրակնտի ինչ կան գրոնքներ կա հիմնակարը եւ մեզ բաժանողը Քրիստոս Քրիստոսի մարմինը եւ անոր արյամ փրկության վարդապետությունն է հան Քրիստոս բոլորը մեկ կլինեն զգուշ լինենք սիրելիներ Այս մարդիկը կապավոնացիները, սադանու թեսպանները, անարգել և անբատվել էին հացու և գինու սրպազան խորհուրդն ու արժեքը, հետևեք։ Այս մարդիկը հացու և գինու սրպազան խորհուրդն ու արժեքը, խաղի եւ աստուծո ժողովուրդը խապելու ծուղակի մեջ բռնելու համար էին օգտագործում այս մարդիկը հացն ու քինին իրենց դիվային ծրակները հաճոցնելու համար էին օգտագործում Հեսու եւ Իսրայելի իշխանները բարդավոր էին հացի եւ գինու համը առնել բայց ինչ ուրին գրեք նայեցան նայեցան մեջի հանեք եկեք դաշ խաղություն ունենք դուք մեզ հետ եք Երեք օր հետո իմացան իրենց գլխի նեգածը։ Նայեցան հերվից։ Հերվից նայենք։ Լավ, ոչինչ հիմա։ Այսպիսին է լինում, այսինքն թշնամու ձուղակներում է բռնվում յուրաքանչյուր քրիստոնյա հավատացյալ ով առանց դիրոջը սեղանին հացու ու գինու համը առնելուն առանց դիրոջը սեղանին մոդենալու մասնակցելու կյանքի որոշումներ են կայացնում խապվում ես սրդի դրդմություն է բերում համին առնել է հարգավոր համը հացու եւ գինու համար հեսու եղբայր հետո որոշում կայացրու ոչ ներոջը հարցուցիր ոչ հացի համարի ոչ ալ գինին խմեցիր ասի արեք մեր ախպերներն եք դուք Այն հավատացյալը ով ինգզինք դիրոջը սեղանից հերու է պահում միան հերվից նայում է հիանում է ինչ քեղեցիկ ինչ լավ է այն հավատացյալը որ դիրոջը սեղանից ինգզինք հերու է պահում այն հավատացյալը ով դիրոջը փրկակորձության քավության եւ փրկությանը համը շարունակաբար չի համտեսում Այսպիսին չի կարողանալու իր կյանքում ճշգրիտ որոշումներ կայացնել։ Չի կարողանալու զանազանելու հոգին ունենալ։ Չի կարողանալու թշնամին բարեկամից բնորոշել։ Ո՞վ է քո թշնամին, ո՞վ է քո ընկերը,
Ովի հավադացյալ, ովի աստունբոչա, բիդի չի գարողանաս զանազան է, պնորոշել, եթե համին չարնես, եթե համը չարնես, չես կարողանալու հաղթական գյանքաբրիլ, չես կարողանալու դերոչը գամքը հասկանալ. Աստվածաշնչյան քրիստոնյան իրավունք չունի խաղաղության և համակորձակցության թաշինք ընկել նրանց հետ, որոնց մոտ հացը, այսինքն Քրիստոս փրկապանության վարդապետությունը չորացել է, մկլոդացել է և գինին բադրված է, իրավունք չունինք նրանց հետ թաշինք ընկել, ովքեր Քրիստոսի մարտհեղացման վարդապետությունը ուրանում են, ովքեր Քրիստոսի փրկագործության խորհուրդը անարգում են, ովքեր Քրիստոսի արյամբ փրկագործությունը անդեսում են, այս է հացի և գինու խորհուրդը։ Նենցեք Աստծո խոսքը ինչ ասում, Երկրորդ Կորինթացի 6:14-17, անհավատներուն հետ օդարախարն լծագից մի ըլլակ, քանզի ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրենության հետ, և ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ, և ինչ միապանություն ունի Քրիստոս Բելիարի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատին հետ, և ինչ հարմարություն ունի Աստուծո դաջարը գուրկերու հետ, անորամար ելեք անոնց մեջ են, զատվեցեք և բիղծ բանի մի տպչիք, հեսու մի տպչիր այդ բիղծ մարդկանց կապավոլացիներին, ինչ մասնակցություն ունի, ինչ մասնակցություն ունի ես, և ինչ մասնակցություն ունի դու, նոր կդագարանում, մի ուրիշ դեպքի ենք հանդիպում, որտեղ երկու մարդիկ, լավ լսեք, եսի համով է, եսի լավնա, եսի ընդիրն է, երկու մարդիկ, որոնք Հիսուսի, Հեսուի, Իսրայելի իշխանների և մեզանից շատերիս նման, Քրիստոսի մարմնի և արյան խորհրդի մասին շպոտության էին մատնվել, դարագուսանքի մեջ էին ընգել, և նայցեք ինչ բադայեց նրանց, Ուգաս 24, ինքան համով է այս հատվածը, Ուգաս 24, շատ գարչ հատված մն է, Ուգաս 24, 25-ից 30-ը գարտամ, Էմաուսի ճամփորդների մասին է, ուկա, և Հիսուս անոնց կսե, որովհետև նրանք դարագուսանքի, գասկածանքի, շփոթության էին մատնվել այս հացի և գինու խորհրդի էյության Քրիստոսի հանդեպ, և Հիսուս անոնց կհանդիպի և գսե, ով անմիտներ ու թուլասիրտներ, հավատալու այն բոլոր բաներում, որոնք մարգարեները խոսեցան, չէ որ Քրիստոս պետք էր այս չարչարանքները գրեր և իր փառքը մտներ, ու սկսելով Մովսեսեն ու բոլոր մարգարեներեն գմեկներ անոնց, ինչ որ իրեն համար բոլոր գրքերու մեջ գրված էր, հիմա նայեցեք, երբ մոտեցան անկյուղին ուր գերթային, ինքալ ցուցուց որպես թե ավելի հերու դեղմը պիտի երթար,
բայց ստիպեցին ուսին մեր քով գեցիր, վասնզի իրիգունը մոտ է եւ օրը իջած է, ան մտավ անոնց հետ, իրենց տունը, եւ հիմա լսեք, երբ ինք Հիսուս անոնց հետ սեղան նստավ, հացը արավ, օրհնեց ու գդրելով դվավ անոնց, եւ հիմա լսեք, այն ադեն անոնց աչքերը բացվեցան, ու զինք ջանցան, եւ ինք անոնց մի աներևույթ եղավ, Հեսու դարագուսանքի մեջ էր, շփոթված էր, սեղանին նայեցավ, չտեսավ, որը չի գերավ, եթե Հեսու ուդեր, ես իմ խլոտած հաց է, սուդ են, գինին բադրված է, նայեցան միան, դեման աչկերնին գույր մնաց, չտեսան իրականությունը, հիմա ոս ուրիշ երկու մարդիկ որ նույն ձևով դարագուսանքի մեջ էին Քրիստոսի, արիան և խորտի մասին, Հիսուս անդիմանեց, եւ որ հացը գերան, խապ, Հիսուսն է, աչկերնին բացվեցավ, երբ որ հացը գերան, աչկերնին բացվեցավ, եւ ջանցան Հիսուսին, ուդել է հարգավոր, ճաշակել է հարգավոր հացը եւ գինին, Քրիստոսի հետ սեղան նստիլը չափազանց կարևոր է, չափազանց կարևոր եւ այժմիական է դեր Հիսուսի հետ հաց ճաշակել, հիմա պիտի ճաշակենք, որով Քրիստոսի հետ հաղորդության սեղանից օգտվելով է, որ մեր աչքերը պիտի բացվին, եւ պիտի ճանչնանք Քրիստոսի քերազանց փառքն ու վեհությունը, Քրիստոսի հետ հաղորդության սեղանից օգտվելով է աչքերդ, հոգևոր գուրացած, խմրած աչքերդ պիտի բացվին, սիրելի եղբայրս եւ հարգելի քույրս, Քրիստոսի հետ հաղորդության սեղանից, Քրիստոսի հետ հաղորդակցվելով աչքերդ պիտի բացին, պիտի դեսնես թշնամու ձուղակները, որ լարված են առաջ, պիտի դեսնես, որ ասոն թշնամի են, պետք է ճաշակես, բայց երբ Հեսուի եւ Իսրայելի իշխանների նման հաղորդության հացն ու քին ու խորհուրդը գարժեքա զրգես, երկրորդական կհամարես, անարժան կսեբենք, շատ բնական է, որ հոգևոր կյանքիդ մեջ պիտի հիվանդանաս եւ հիվանդակին որոշումներ պիտի ստորագրես, գայացնես, վասնզի ան որ անարժանապար գուդե ու գխմե, այսինքն բետ եղած արժեքը չես տար, այսինքն գհրաժարվիս տերոջ սեղանից, չես ճաշակեր, անպատված կլաս սեղանը, ասոր համար անցիդ դատապարտությունը կընդունիս, որտև ինքզինքդ հերույ ես պահում, չես ճաշակում, եվ այս պատճառով ձեր մեջ շատեր հիվանդ են, ցավակար են եւ շատեր կնընչեն, հաղորդության սեղանը սիրելներ, ոչ թե ահ ու սարսափի սեղան է, ուրիշ մենք պիտի լե ժողովուրդ, եթե պիտի լեք, խնդրում եմ հիմա ելեք, ուրիշ մենք պիտի լե հիմա ելեք, մի են է գասիկա, հաղորդության սեղանը սիրելներ, ոչ թե ահ ու սարսափի սեղան է, այլ օրհնության, օրհնության,
հաղորդության սեղանը մեր աչքերը բացող սեղան է։ Հաղորդության սեղանից օգտվելով մեր նվաղած հոգիները իրենց շունչն են վերստանալու։ Եվ հաղորդության սեղանից օգտվելով, ոչ թե բարձր լոկ այդ հացի է, բաժակն է, որ խորուրդ կա այստեղ, այստեղ Քրիստոսի հետ հաղորդակցություն մգա։ Եվ գճաշագեմ թշնամու ձուղակներից զերծ բիդի բավիս։ Օգտվենք սիրելներ այս սեղանից, բոլորս էլ օգտվենք, անոր Քրիստոսին կպատկանի, Քրիստոսի հետ ուխտմ ունի, օգտվենք սիրելներ, հերումի բայեր քեզ այս սեղանից, բայց եթե գյանքիդ մեջ մեղ մգա, խոստովանիր, խոստովանիր, սեդեր ես մեղ մունիմ, սրդիս մեջ նախանց ադելություն, դարնություն, թշնամանքը, ես մեղան չել եմ, ես անհավատարիմ եղել, ինչ որ է, խոստովանիր, եմ մոդեցիր, եմ օգտվիր, ոչ թե չորցած ու մկլոդած հացը ճաշակենք, ոչ թե դիգերը հին բադրված և գարգտնած գինուց խմենք, այլ թարմ հացից, թարմ գինուց օգտվենք, որպեսի մեր ներքին գյանքում թարմություն վայելենք։